Հիմա էլ ես նախանձախնդիր եմ, որ ունենանք միջնակարգ դպրոց, բայց փաստորեն էլի այդ աշակերտներ չունենալու պահն է։ Իրան հերվից եք տեսնում, իրայց շպում եք, բայց մոտիկիս չէ։ Չում։ Դե ծնողները չեն թույլ տալիս, ինքը կամածը խոսում։ Ինքը արդի նշանվածը, դրա համար իրեն չեն թողնում կամ։ Ծնողները չեն թողնում։ Ծրագրեր շատ ունեմ ապակայի հետ, բայց ինձ խանգարող հանգամանքներ կան, գյուղում չեն թողնում, որ աղջիկները գնան ուրիշտեղ սովորելու, էդի անթույլատրելի է մեր գյուղում։ Կուզեք կոտրեի այդ կարծրատիպերը, չի ստացվում։ Դե ինչ էլ որոշ են ծնողները, ես համաձայն կլինեմ իրենց հետ։ Ամենաշատը նայում են բոյին։ Եթե տեսնում են բոյը մեծ է, արդյոք գնում են իրա ձեռքը խնդրում են։ Չեն տեսնում խելոք են, սիրուն են թե չէ։ Ես անձամբ փիր եմ, հոգևոր առաջնորդ եմ, ես թույլ չեմ տա, որ իմ երեխան շեղվի այլ քայլերին դիմի, այսինքն փիրը պիտի փիրություն անի, մեր կրոնական հարցերով զբաղվի, ոչ թե կրթությամբ կամ ես իմ լեզվաբան դառնա, ես իմ ուժ դառնա, մեզի պետք է որ փիր լինի, փիրը երեխա լինի։ Да, фразка на чипе была.